Ճանապարով գնալը 30 տարի Հայաստանի Հանրապետությունում, այտենց հուշագրեր են ստորագրել, իդեպ նույն մարդիկ, դաշնակցությունը բարգավաճ, հուշագրեր են ստորագրել, նման գործընթացներ ենք, ահավոր անտարբեր ենք վերաբերում, ասեմ ավելի, նույնիսկ նման հարց այնտեղ ոչ հարցերի միջոցով, ոչ քննարկման միջոցով, այլ երկու ժամվա ընթացքում նույնիսկ չի հնչեց։ Պարոն Սիմոնյան, ասացիք, որ արտահերթն իսկ հնարավոր է հաջորդ շաբաթ լինի, ինչ հիմքով, ինչն է լինելու քննարկման առարկա։ Կիմանաք, Եվ որ հանրաքվեի վերաբերյալ որոշում էր կայացում խորհրդանանում քննարկումների ժամանակ, իշխանությունը հայտարարում էր, որ ավելի լավ է և ճիշտ է, որպեսզի ժողովուրդ իր կարծիք հայտնի և նոր սահմանադրական դատանի հարցելուց հիմա հանրաքվե չի կայանալու և փորձելու է ըստ ամենայնի այս առաջկաշված օրինագծի միջոցով հարցելու ձել։ Այստեղ ժողովրդի կարծիքը հարցնելու հետ կապված հակասություն չի առաջանում, այսինքն ժողովրդի կարծիքը Ձեր պատկերացմամբ հիմա ինչպես ինչպես եք հարցնելու։ Տեսեք, շատ լավ հարց եք տալիս, շատ լավ հարց եք տալիս, շնորհակալ եմ հարցի համար։ Այո, հանրաքվեն թերևս ամենալավ տարբերակներ, բայց համաճարակի պատճառով, հասկանալի պատճառներով հանրաքվե չի հնարավոր չի անցկացնել, եւ այս պարագայը մնում է երկրորդ տարբերակը, ժողովրդին, ժողովրդի կողմից 72% վստահության քվե տված պատգամավորների եւ ազգային ժողովի միջոցով այդ հարցի պատասխանը գտնելու, որովհետև բնական է, բոլորս հասկանում ենք, որ Հայաստանի Հանրապետության հիմա այսօրվա վիճակում հնարավոր չէ հանրաքվե անցկացնել։ Բայց որ հանրաքվեի դեպքում միգուցե ընտրողների մեծամասնությունն է տեսականորեն գործնականում համաձայնություն չհայտներ դրան, այսինքն դուք ասում եք, որ միգուցեով բաներ չի տեղի ունենում։ Տեսեք, 3 տարի հետո Հայաստանի Հանրապետությունում ընտրություններ են լինելու։ Հայաստանի Հանրապետության քաղաքացիները կեթան, այդ ձևավորված ընդդիմադիր ճակատը դաշնակցության, բարգավաճի, տարբեր երկրների ներկայացուցիչների եւ այլի կողմից ձևավորված, չգիտեմ ով է այնտեղ հավատվելու, տարբեր երկրների կողմից համագործակցության մեջ մտած մարդկանց, չգիտեմ այնտեղ հələ ով կհավատվի, ով կստորագրի, կգնան, կընտրեն այդ մարդկանց, այդ մարդիկ էլ կգան, կասեն, տեսեք, իրականում տենց բանը տեղ ունի։ Սա հարց արդեն միգուցե վանցած, վերջացած լինի։ Չէ, չեմ կարծում, որ ՍԴ-ի հարցը անցած վերջացած կլինի եւ մենք դրա հետ կապված որևիցե ասելիք չենք ունենա եւ Հայաստանի Հանրապետությունում կամ մտնոլորտ, որ մենք կարող ենք հանրաքվե անենք եւ այդ հարցը չլուծվի։ Հայաստանի Հանրապետության քաղաքացիները իրենց գերակշիռ մեծամասնությամբ վստահում են Հայաստանի Հանրապետության իշխանությանը, Հայաստանի Հանրապետության վարչապետին եւ այն հեքիաթները, որոնք որ որոշ մարդիկ իրենց լրատվամիջոցներով հորինել են եւ իրենք իրենց հավատացել են, իրականությանը չեն համապատասխանում։